դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալություն Աննա, որ համաձայնեցիք մեզ հետ զրուցել։ Մենք բավականին ծանր տարի ունեցանք 2020-ը, իսկապես կարելի ասել մեր դժբախտությունների տարին էր։ Համավարակը, այնուհետև պատերազմը, կորցրած Արցախը եւ ընդդիմությունը այսպես կապիտուլյացիայի փաստաթղթի ստորագրումից հետո դուրս եկավ բողոքի մեծ ակցիաների, սակայն հետզհետե կարծես այս տրամադրությունը մարեց եւ շատ քաղաքացիներ, ովքեր պատրաստ էին ձեզ հետ գնալ մինչև վերջ, որպեսզի հասկանան, ինչու եմ ձեզ այս հարցն եմ ուղղում, որովհետեւ առաջին օրվանից դուք եղել եք այս պրոցեսների մեջ գիզակետում եւ այսպես կարծես իրավիճակը մարեց եւ հիմա շատերի մոտ է տրամադրությունը դե Արցախ ներկորցրեցին, պատերազմ է պարտվեցին, հիմա բայց այլևս վտանգված են նաև Հայաստանի սահմանները, այսինքն մենք գործ ունենք, ես չեմ կիսում այն կարծիքը հակառակորդ, չգիտեմ, հարևան երկիր, մենք գործ ունենք թշնամիների հետ, որ իրենք պարզ են, այսօր վերցնում են Արցախը, վաղը իրենց նպատակը լինելու Հայաստանը, Երևանը իր կենտրոնով այս ամենով։ Ստեղծված իրավիճակի հետ կապված խնդրեմ ներկայացնենք ձեր դիտարկումները եւ ինչ է անում ընդդիմությունը այս փուլում, համեցեք։ Ես շնորհակալ եմ հրավերի համար, ճիշտ նշեցիք 2020 թվականը ողբերգության, կորստի տարի էր եւ այն ամեն ինչ հիմա կատարվում է Հայաստանի Հանրապետության շուրջ, այն ամեն ինչ հիմա կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, ուղղակի աղետ է։ Սա իմ կողմից տրված պարզապես բնորոշում չէ, որովհետև օբյեկտիվ իրականությունը գնահատելու ունակ ցանկացած քաղաքացի, մարդ, ով չի մերժում այն իրականությունը, որում ինքը այլևս ապրում է, հստակ գիտի, որ նույնիսկ աղետ բառը չի կարող նկարագրել այն ամեն ինչ հիմա տեղի է ունենում մեզ հետ եւ մեր շուրջ։ Կորցրել ենք Արցախը, այո, կորցնում ենք Հայաստանը։ Եվ կա հստակ գիտակցում, որ այս կորուստները դավաճանական գործողությունների արդյունք են։ Դավաճանել են մարդիկ Արցախը, դավաճանել են Հայաստանը, եթե կուզեք նույնիսկ ծախել են Հայաստանը ու ծախել են Արցախը։ Ես ուզում եմ վստահություն հայտնել, որ այս հանգամանքը գիտակցում են բոլորը, անկախ իրենց ցուցաբերած վարքագծից, անկախ իրենց գործողություններից, որովհետև հայ հասարակությունը գիտի, որ պարտվել է դավաճանության արդյունքում եւ պարտվել է ոչ միայն պատերազմական 44 օրերի ընթացքում, այլ նաեւ դրան նախորդող 2 տարիների ընթացքում, որն ամբողջությամբ հիմնված էր ստի, կեղծիքի վրա, մանիպուլյացիայի վրա եւ ըստ էության նպատակ ուներ հասցնելու ամենը պատերազմին, դավադիր պատերազմին եւ այդ դավադիր պատերազմում դավադրությունների միջոցով ուղղակի վաճառել մեր Արցախը, մեր 5000-ից ավելի զոհերին, մեր անհետ կորածներին, մեր հողը ու հայրենիքը։ Գիտեք, այս ամեն ինչի մեջ նաև սուբյեկտն է, այլևս գաղտնիք չէ, թե ով է սուբյեկտը Նիկոլ Փաշինյանն է եւ սրա հետ կապված եւս Հայաստանի Հանրապետությունում տարակարծություն չկա։ Գիտակցում են բոլորը, որ դավաճանվել է հայրենիքը եւ դավաճանել է Նիկոլ Փաշինյանը։ Մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք գիտակցելով այդ փաստը դավաճանական, չգիտես ինչու դրսևորում ենք տարբեր վարքագիծ։ Այսինքն մեկը որոշում է լռել, իր մեջ իմանալով, որ դավաճանություն է լավ, դավաճանություն է անցանք առաջ։ Մյուսը դավաճանություն է պատրաստ է որոշակի վարքագիծ դրսևորել, բայց սահմանափակված։ Մյուսները հակառակը, ամեն ինչի պատրաստ են իրենց հայրենիքը դավաճանից եւ դավաճանությունից փրկելու համար։ Ես կարծում եմ, որ մեր խնդիրն այստեղ է։ Մենք պիտի ոչ թե միատեսակ, այլ միասնական վարքագիծ դրսևորենք, որպես ազգ, որպես մի պետության քաղաքացիներ, ում հետագա գոյությունը, որի հետագա գոյությունը ուղղակի վտանգված է, եւ այո, նաեւ մեր բոլորի հետագա գոյությունը վտանգված է։ Ընդդիմության մասով ես երբեք չեմ խորշել եւ հիմա էլ չեմ խուսափում խոսել քաղաքականությունից, իշխանությունից, ընդդիմությունից եւ ցանկացած այլ կատեգորիայից, բայց մեկ հարց է խոսել այդ կատեգորիաների մասին, մեկ այլ հարց է խառնել այդ բոլոր կատեգորիաները եւ ինչպես արել է Նիկոլ Փաշինյանը, դավաճան Նիկոլ Փաշինյանը, այս 2 տարիների ընթացքում բոլոր հասկացությունները եւ կատեգորիաները ուղղակի աղավաղել, աղճատել, որպիսի այդ ստի ու կեղծիքի մեջ հանկարծ իրականությունը ջրի երես դուրս չգա։ Խոսքը ընդդիմության մասին չէ։ Հիմա խոսքը Հայաստանի Հանրապետության փրկության մասին է։ Մարդկանց մասին, ովքեր ուզում են փրկել Հայաստանի Հանրապետությունը պարզապես։ Եվ
այդ փրկության ճանապարհին օգտագործվում են տարբեր գործիքներ, քաղաքացիական գործիքներ, այո, քաղաքական գործիքներ, իրավական գործիքներ, ամեն ինչ որ բոլոր այն միջոցները, որոնք հնարավոր են համարում պայքարի դուրս եկած մարդիկ։ Իսկ այն մարդիկ, ովքեր որոշել են, որ էկրաններից այն կողմ պիտի նստեն ու նայեն եւ իրենց հայրենիքը ինչ որ մեկը պիտի մի օր գա փրկի, ինչ որ մեկը պետքա այդ ամեն ինչը անի, իրենք էլ էկրանների հետևից կամ կվայելեն այդ ամեն ինչը, կամ կքննարկեն ու կքննադատեն, կանցեն առաջ։ Հարգելի մարդիկ, հարգելի քաղաքացիներ, սա ընտրապայքար չէ, որ դուք նստեք նայեք, որոշեք ակտիվ եք մասնակցում, պասիվ եք մասնակցում, ոչ, սա հայրենիքի փրկության շարժում է եւ որևիցե մեկը չի գալու եւ ձեր փոխարեն չի փրկելու այդ հայրենիքը։ Եթե դուք այո, եթե այդ մարդիկ շատ լավ, եթե մարդիկ իրենց տանը նստած էկրաններից այն կողմ ունեն այլ մեթոդաբանություն, ունեն այլ հնարքներ, որոնք իրենց կարծիքով կլինեն ավելի արդյունավետ դավաճանին այս երկրից քշելու կամ կոնկրետ իր համար միակ կարգավիճակը, այն է դատապարտելի կարգավիճակը ապահովելուն, ես խորհուրդ եմ տալիս, խնդրում եմ այդ մարդկանց, որպեսզի դուրս գան փողոց, գան ասեն մեր մեթոդաբանությունը եւ հնարքների ամբողջականությունը սա է, ես առաջինը կկանգնեմ իրենց կողքին, կպայքարեմ իրենց հետ, անկախ ամեն ինչից, որպեսզի այդ դավաճանին հեռացնեն։ Խնդիրը ես նորից եմ կրկնում, միգուցե գործիքակազմի մեջ է, բայց միասնական վարքագիծ առայն, որ Հայաստանի Հանրապետությունը դավաճանած անձը պիտի հեռանա, միանշանակ է։ Ես քայլեր չեմ սպասում մարդկանցից, ովքեր հիմա Նիկոլ Փաշինյանի կողքն են։ Շատ բարձ պատճառով, որտեղ Նիկոլ Փաշինյանի կողքը մնացել են հետևյալ կատեգորիաները։ Այս 2 տարիների ընթացքում միջին ու մանր տնտեսական հանցագործություններ կատարած անձինք կամ մասնավոր բողոքի շրջանակներում ինչ-որ իրավական հանցանքներ կատարած մարդիկ, ովքեր պարզապես հասկանում են, որ եթե Նիկոլը գնա, իրենք Նիկոլ չեն պաշտպանում, իրենք մեզնից լավ գիտեն, որ Նիկոլը դավաճան է։ Նիկոլը գնա, գալու իրենց պատասխանատվության ժամանակը եւ հերթը։ Եվ հաջորդ կատեգորիան, ավելի վտանգավոր կատեգորիան, դա իր կողքը կանգնած այն մարդիկ են, ովքեր այդ դավաճանական գործունեությանը մասնակցել են ուղղակի, այսինքն իրենք այդ հանցակցության որևիցե ձևով դրսևորված գործողություններ են կատարել։ Այդ մարդկանցից պետք է սպասենք մենք ինչ-որ գործող։ Իհարկե ոչ, այդ մարդիկ պաշտպանում են իրենց դավաճան համարելով, դավաճան լինելով իրենք պաշտպանում են իրենց։ Ես միայն մի կատեգորիայի վրա եմ զարմացած, մարդիկ, ովքեր հիմա աշխատում են, հարաբերվում են Նիկոլ Փաշինյանի հետ, անվտանգության խորհրդի նիստերի են գնում, խոսքը գեներալների մասին է։ Եվ ոչ միայն զինվորական ներողություն, հա, պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո արդեն հաստատված, նաեւ Մովսես Հակոբյանը խոսեց, որ նույն գեներալները զբաղվում է Աննա Հակոբյան այսինքն։ Այո, դա ամենացավալին է։ Մեկ արտահայտվել էր, հանել էին, ասել են գնում ես դու Արցախ, չես վերադառնա։ Եվ խոսքը ոչ միայն զինվորական գեներալների մասին է, այլ նաև արդարադատության գեներալների մասին, բարձրաստիճան պետական պաշտոնյաների, սպաերի մասին, այսինքն իրենք ուզում են մեզ համոզած լինեն, որ իրենք բացառապես իրենց պաշտոնը դիտարկում են որպես պարգևավճար ստանալու եւ ժամանակ առ ժամանակ ուսադիր ավելացնելու աղբյուր, այսինքն պաշտոնից բխող պատասխանատվություն, պարտավորություն, երթում, որ իրենց հայրենիքը ծախել են լավ։ Իրենք երթվել են պաշտպանել իրենց հայրենիքը, իրենց սահմանների անձեռնմխելիությունը, իրենց երկրի տարածքային ամբողջականությունը, անվտանգային գոտին, որտեղ այդ ոչինչը չկա այլևս։ Ինչ են նրանք մտածում։ Տեսեք, խոսում են, որ պետք է Փաշինյանին հեռացնել բացառապես սահմանադրության ճանապարհով, բայց շատերը այսպես հենց մեր ակումբում էլ գալիս են եւ պնդում են, որ Հայաստանի տարածքների հանձնումը արդեն իսկ հակասահմանադրական է, այսինքն դուք ինչպես կարող եք ձեր գործողությունները սահմանադրության մեջ պահել, եթե մարդը տվյալ դեպքում երկրի ղեկավարը, Փաշինյանը շարունակում է լինել մեր երկրի ղեկավարը, հակասահմանադրորեն, այսպես ասենք, գնում է Հայաստանի այլևս տարածքների հանձնմանը, դուք այլևս ինչին եք սպասում, որ որոշել եք, որ ի վերջո նա պետք է հեռանա սահմանադրության։ Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունները եւ այն ձևական ասած իրավական փաստաթղթերը, որ ինքը ստորագրում է, ամբողջությամբ եւ հիմնականում իրավական տեսանկյունից շատ խոցելի են։ Բայց այդ խոցելիության մասին խոսելու առաջ պետք է նախ այդ մարդը անձնավորությունը, ով չի կարող հայկական շահը ընդհանրապես պաշտպանել, դեռ մի հարց է ինքը ցանկություն ունի թե ոչ։ Միգուցե ցանկություն չունի, որովհետև ըստ շատ հավաստի աղբյուրների ինքը կոնկրետ գործարքի է գնում իր օպերատիվ կապի միջոցով Ալիևի եւ այլ թուրքերի հետ։ Միգուցե այսպես է ինքը փորձում
հայկական շահը ամբողջությամբ զրոյացնել, ինչպես ինքն է սիրում այդ նախադասությունն անդադ կրկնել, հա 0-0 կետից։ Միգուցե Հայաստանը զրոյական կետի բերելն է հենց այս մարդու նպատակը եւ ցանկությունը։ Մյուս կողմից նույնիսկ եթե կլինի ինչ որ իշխանության օղակներում մարդիկ, ովքեր կուզենան հայկական շահ առաջ տանել, իրենք այդ հնարավորությունը զրկված են, որովհետեւ այդ թուրք-ադրբեջանական օպերատիվ կապը, որը ուղղակի Հայաստանի հանձնման, բզկտման համար անմիջական ուղի է ծառայում, որովհետեւ կերպ չի կարող այլևս հայկական շահ պահպանել։ Ալիևը ասում է, որ մեր գերիները այլևս ահաբեկիչներ են, նրանք պիտի դատվեն ահաբեկչության հոդվածով, այսինքն վերջացավ, այս հարցը փակվեց։ Հաջորդ Ալիևը ասում է, որ դուք ձեր քաղաքացիները, ձեր պետական պաշտոնյաները ինչի են գնում Արցախ։ Ով ասաց, որ պիտի ձեր արտգործնախարարը գնա Արցախ։ Ալիևն ասում է, եթե ձեր արտգործնախարարը կամ որևիցե մեկը դուք ներողություն արտահայտության համար չթարգեք Արցախ գնալ գալ, գիտեք ինչ կլինի, ավելի վատ կլինի ձեր հետ։ Մենք դրան ինչ ենք պատասխանում, Սյունիքներ պետք, արի վերցրու։ Գեղարքունիքից ինչ որ հատված էր, արի վերցրու։ Տավուշն է, խնդիր չկա։ Ներողություն, մոռացել ենք, որ Նախիջևան պետքա գայք, գնանք, եկեք, ոնց ուզում եք, եկեք գնացեք։ Սա է մեր իրականությունը։ Սա է Նիկոլ Փաշինյանի ու կլոուն Արայիկ Հարությունյանի երազած Հայաստանն ու Արցախը։ Մամուլը երեկ գրեց, որ նաև Մոսկվայում կայանալիք հանդիպմանը Փաշինյանը նոր զիջումներ է ստորագրելու, այո Նախիջևանի մասին է խոսքը այդ ճանապարհի հետ կապված։ Դուք ասմասով ինչ կասեք։ Ես տեսել եմ դուք բավականին կոշտ գրառում էիք արել, այդ հանդերձ հիմա ինչ կասեք։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի գոյությամբ որևիցե կարգավիճակով բացի դատապարտյալի Հայաստանի Հանրապետությունը վտանգված է։ Այդ մարդը աթոռը բռնազավթելով 2 տարի առաջ իր բոլոր ապօրինի գործողություններով բերել հասցրել է նրան, որ Հայաստանի Հանրապետությունը արտաքին աշխարհում թե թշնամիների եւ թե բարեկամների մոտ զրոյական կարգավիճակում է գտնվում։ Մենք այլևս սուբյեկտ չենք արտաքին քաղաքականության, մենք այլևս օբյեկտ ենք։ Բաժանման, տարանջատման, սակարկությունների օբյեկտ ենք։ Ուրիշ ոչինչ։ Այս սա է, որ դավաճան Նիկոլ Փաշինյանը սրան հասել է, իդեալականորեն սրան հասել է։ Իր կշիռը նկարագրում է այս վերջի իրադարձություններում մամուլի հրապարակումները առայն, որ նույնիսկ իր հիվանդության հետ կապված մարդիկ իրեն վստահություն չունեն, ոչ իր տված թղթին, ոչ իր ասած խոսքին, ամեն ինչ զրոյական արժեք ունի։ Բժիշկներ են ուղարկում, որ գան տեսնեն ինչ վիճակում է, որ թույլ տան թշնամու եւ բարեկամի հետ հանդիպի։ Այն Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարկը հասցրել է այս մակարդակի, իր ասած զրոյական մակարդակի։ Ու այս մարդու մտածել, որ այս մարդը կարող է գնալ Մոսկվա, չգիտեմ, Բաքու, Անկարա, եվրոպական ցանկացած այլ մայրաքաղաք գնա եւ ինչ որ հայանպաստ գործողություններ իրականացնի, իհարկե ոչ։ Այս մարդը գնում է ավելի շատ զիջի, քան իրենից ուզում են, ինչն էլ որ թղթով չի զիջի, կգա ինչպես իրանք ասում էին, բանավոր պայմանավորվածությունների հիման վրա կզիջեն, հանուն 3-4 օր ավել վայելելու այդ վարչապետի պաշտոնը։ Ինքը գիտի չէ, որ ինքը բռնազավթել է, ինքը գիտի չէ, որ ինքը ստով է եկել իշխանության, ինքը գիտի չէ, որ մարդկանց տարբեր ստերով ու կեղծիքներով կերակրում էր, մի բանի համար էր կերակրում, որ հետո ծախի էս երկիրը։ Ինքը մեղադրում է ձեզ, նախկիններին։ Նախկինները, այն նախկինները, ովքեր պահեցին Արցախը, ես այդ նախկիններին եմ հետ ուզում։ Ուզում եմ այն նախկիններին, ովքեր Արցախ պահեցին, այն նախկիններին, ովքեր Հայաստանը միջազգային այնպիսի վարկ էին ապահովել մեր երկրին, որ շատ դժվար էր գտնել մի մարդու դրսում, ով չի լսել հայկական հարցի մասին։ Ես այն նախկիններին եմ ուզում, ովքեր մեր տարածքային ամբողջականությունն ու անվտանգությունն այնպես էին պահպանում, որ երազել անգամ չէր կարելի։ Ես այդ նախկիններին եմ հետ ուզում, ու այս ներկա դավաճաններին չեմ ուզում։ Ուզում եմ տեսնել ազգային անվտանգության խցերում, եթե իրենք ընդհանրապես գոյություն կունենան։ Իրավապահ համակարգը ինչպես է իրեն դրսևորում այս ժամանակահատվածում ձեր կարծիքով։ Տեսեք, մի խումբ իրավաբաններ այսպես դիմել են գլխավոր դատախազին, որովհետև այո, իրավական ճանապարհով դերևս գլխավոր դատախազը այսօր կարող է Նիկոլ Փաշինյանն օրինակ ձերբակալել եւ այս գործը մտնի իրավական փուլ։ Իրավապահ համակարգի հետ կապված ձեր գնահատականը։ Մեկ բառով Նիկոլը հպատակ, մխիթար գոշ մեդալին սպասող, աչքերը փակած, ականջները փակած եւ հերթական պարգևավճարին սպասող։ Այս ժամանակներ ուզում են անցնի, հա, տենց վատ վերջերս կատակներ են հայտնվել որոշ մարդկանց հետ կապված, որ կապ չունի ենք Հայաստանի թե Ադրբեջանի պետական պաշտոնյաներ կլինեն, իրենց համար միևնույն է, կարևոր է այդ պաշտոնը լինի։ Իսկ եթե մի փոքր ավելի ծավալուն, ապա օրինակ նույն գլխավոր դատախազին, այո, ճիշտ եք, ընդհանրապես հայ իրավագիտության մտքի
պրոֆեսիոնալները դիմել էին գլխավոր դատախազին, փաստարկված, իրավական հանգամանքներով նաև հիմնավորված, ինչպես նաև իրենց մասնագիտական օժանդակությունն էին առաջարկում, այդ գործը գլուխ բերելու համար, պարզելու Հայաստանի Հանրապետությունում դավաճանությունը որպես քրեական օրենսդրությամբ պատժելի արարք, բացահայտելու եւ բոլոր մեղավորներին յուրաքանչյուրին իր իրավական հիմնավորվածության շրջանակներում պատժելու համար։ Ինչն է խնդիրը, որ այս ամենը չի արվում։ Իսկ գիտեք ինչ է արվում։ Գլխավոր դատախազը իր խորհրդական օգնական այնտեղ չգիտեմ ովքեր են, հանձնարարում են մենակ մի բան։ Տեսնենք կտրտեն Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիների ելույթներից ինչ որ հատվածներ ու բառեր, դնել իրենց Facebook-յան էջերում, անամոթաբար գրել, որ դրանք բռնության կոչեր են, զենք գործադրելու կոչեր են, չգիտեմ, հեղաշրջման կոչեր են, միևնույն ժամանակ բաց են թողում բոլոր այն նիկոլականների, այսպես ասած, ելույթները, падգամավորների, շիշ բռնողների մակարդակի ելույթները, որոնք ասում են գալու ենք ձեզ դատաստանի ենթարկենք, դուք ով եք ընդհանրապես, զենք են նկարում գցում Facebook ու ասում, որ այս զենքը կա հիմա, եկեք սրան գնդակահարեք, սպանեք։ Տեսել եք գլխավոր դատախազը այդ ամեն ինչը։ Իսկ մարդիկ ովքեր այսպես նիկոլականը ձեզ են այսպես Իհարկե, ընդդիմությանը չէ, հայրենիքի փրկության համար պայքարող քաղաքացիներին անուններ են հրապարակում, օրինակ այդ օրը ելույթ ունեցողների, ասում են հեսա զենքը, գնացեք այս մարդկանց սպանեք, զենքի տեղն են ցույց տալիս, զենքն են ցույց տալիս, տեսնում եք ամեն ինչի գլխավոր դատախազը, թե գլխավոր դատախազն այդ որևիցե բանը օգտակար չի։ Եկեղեցի մտնելուց եւ Սուրբ Պատարագին մասնակցելուց, վեհափառի խոսքերը լսելուց իր համար չեմ հասկանում, որևիցե իրավական կատեգորիայով ոչինչ չի առաջանում, դա իր կարծիքով ամեն ինչ նորմալ է։ Հայաստանի Սյունիքի գյուղերը հանձնելը նորմալ է։ Երբ որ երկրի վարչապետը, վարչապետի աթոռը բռնազավթած անձ չեմ ասում, երկրի վարչապետը ասում է, որ մեր երկրի հետ կապված ցավոտ զիջումներ են լինելու։ Ցավոտ խնդիրներ ունենք եւ ցավոտ լուծումներ կարող են լինել, կոնկրետ գյուղերի անուններ է տալիս։ Մարդիկ ասում են հատներողություն, մարդիկ ասում են, որ էլի խապկանքի վրա հասկանում եք, արտադրական Հայաստանը շարունակվում է, ասում են, որ սովետական քարտեզներով։ Ես նույնիսկ չեմ անդրադառնում, թե այդ համաձայնագիր հայտարարության մեջ սովետական քարտեզների մասին խոսք եղել է, թե չէ։ Նույնիսկ եթե դա պիտի լինի, դա էլ է կեղծիք, հասկանում եք։ Բացեք ձեր սիրելի Google-ը, նայեք սովետական Հայաստանի սահմանները։ Տեղորոշումը դա էլ են խափում, անգամ տեղորոշումն են խափում։ Որտեղ GPS-ը ցույց է տալիս Ադրբեջան, ուրեմն GPS-ն է ճիշտ։ Որտեղ հետո պետք է լավ, դե բանավոր ենք դա էլ հանձնել։ Դե մենք տեսանք, որ Հայաստանում ասացին, որ մարդիկ կայվար ասացին, միջի անգամ Վազգեն Սարգսյանի եղբայրը իրենց գյուղերն են եղել, հիմա մարդիկ ոնց որ վերադառնում են իրենց տուն, էլի այս։ Խնդրեմ մի ասեք Վազգեն Սարգսյանի եղբայր, գոնե անունով դիմեք, որովհետև Վազգեն Սարգսյանն ինձ համար հերոս է, Վազգեն Սարգսյանն ինձ համար իմ հայրենիքի սրբազան հատված Արցախը ազատագրողներից մեկն է, մեր բանակը կառուցողներից եւ շենացնողներից մեկն է, իսկ իր եղբայրը, ինչպես դուք ասեցիք, ինձ հետ ասոցացվում է միայն մի բանի հետ՝ Նիկոլ Փաշինյանի հավետ պաշտոն մուրող եւ չստացող, Շուշիի վրա չկենտրոնանալու կոչ անող, Արցախի վրա չկենտրոնանալու կոչ անող մի անձնավորություն, որի մասին ես ավելի լավ է ոչինչ չասեմ, որովհետև բացասականից բացի ոչինչ ասել չեմ կարող։ Մարդով իր կյանքը պիտի ապրի այնպես, որ հետո պարբերաբար մարդկանցից ներողություն խնդրի, լինելով այո Վազգեն Սարգսյան, հերոս Վազգեն Սարգսյանի եղբայր, ես կարծում դա ավելի խոսուն է, քան իմ ասած ցանկացած նախադասություն իր մասին։ Լուծումները ստեղծված իրավիճակից, ինչպես է պատկերացնում Նիկոլ Փաշինյանի հեռանալը եւ ի վերջո մենք Հայաստանից ինչ են պահելու, ինչ են ունենալու։ Ինչքան շուտ կհեռացնենք Նիկոլ Փաշինյանին, կունենանք այնքան ավելի տարածքային ամբողջականությամբ եւ տարածքներ չզիջած Հայաստան եւ միգուցե նաեւ Արցախ։ Եթե Նիկոլ Փաշինյանը համարում է, որ իր ցանկացած փաստաթուղթ, անկախ դրա իրավականությունից, որտեղ ինքն է հասկանում եք, ինքը հիմա այդ ամեն ինչի գլխին դավաճանության գլխին կանգնած մարդկանցից մեկն է, ինչպես կարելի է խոսել իրավականությունից, եթե այդ մարդու համար պարզապես փաստացի կատարվող գործողություններով հնարավոր է հանձնել Արցախը։ Հնարավոր է օրինակ, ինչպես ասում են, պատերազմի ժամանակահատվածում երրորդ օրվանից զինկազմի համալրում չիրականացնել, Արցախ զենք չուղարկել։ Օրինակ այս մարդուց այլևս ինչ պահանջես։ Այս մարդը պիտի հեռանա եւ չպիտի հեռանա գնա ապրի սովորական քաղաքացու կյանքով, ոչ, ինքը պիտի դատապարտվի եւ ի ցույց դնենք ինքներս մեզ եւ ողջ աշխարհին, որ Հայաստանի Հանրապետությունը դավաճանած, հայերին դավաճանած, իրենց հայրենիքի մի հատվածը ծախած անձը չի կարող հանգիստ ապրել եւ չի կարող նման իրականություն գոյություն ունենալ հետագայում։ Ճիշտ ասած, ես նոր կարդացի, այսինքն առավոտ բանից այսպես բողոքի ակցիաներ են քաղաքի տարբեր հատվածներում, մի
Սա իհարկե մարդկանց թվում մեծ չէ, բայց կա այդ զանգված այդուհանդերձ։ Սա սրան հասավ այսօր։ Այս մարդիկ Նիկոլը իրեն օլիգարխների միջոցով որ ֆեյքա Հայաստան է ստեղծել, այդ ֆեյքերի մակարդակի խոսակցությունների արդյունքն են, որովհետև իրենց չգիտես այդ մարդկանց խաբել են, որ իրենց երեխաներն այլևս սահմանին չեն ծառայելու, բայց ես իրենց ուզում եմ հիասթափեցնել։ Այլևս ողջ Հայաստանի Հանրապետության տարածքը մի մեծ սահման է Թուրքի ու ադրբեջանցու հետ։ Եթե իրենց թվում է, որ Նիկոլ Փաշինյանն իրենց երեխաներին շրջափակումից փրկել է, դա եւս հերթական ֆեյքային սուտն է, որին իրենք խափնվել են։ Նիկոլ Փաշինյանը ամբողջ Հայաստանն է դրել մի մեծ շրջափակման մեջ։ Եթե իրենք չեն նայել քարտեզները, թե ինչքան է հայ-ադրբեջանական սահմանը ընդլայնվել ուղակի եւ ինչ նոր վտանգներ են առաջացել, ես խորհուրդ կտամ ուղակի բացեն այդ նույն քարտեզները, որոնք հիմա հրապարակվում են նույն ռուս խաղաղապահների կողմից։ Թող նայեն մի հատ այդ ամբողջ սահմանագիծը ու հասկանան, որ իրենք իրենց պետությունը դարձրեցին այո մի մեծ առաջնագիծ։